2016 Մեծ Բրիտանիա, Brexit հանրաքվե։ 52% was at the forefront of its borders earthquake with the finality against the dollar. Միլիոնավոր մարդիկ մտածում էին, մեկ է մնալու են Եվրամիությունում։ Շատերը նույնիսկ չգնացին քվեարկության։ Առավոտը տեսան արդյունքը։ Բրիտանացիների 52%-ը կողմ է Եվրամիությունից պոկվելուն, եւ ամբողջ երկիրը շոկի մեջ էր։ Ֆունտը ընկավ, սկսվեց քաղաքական ճգնաժամ, վարչապետը հրաժարական տվեց։ Հետո հազարավոր մարդիկ Google-ում փնտրում էին. "What is the EU?" Ինչ է Եվրամիությունը։ Մի օր, ընդամենը 15 րոպե ալարելու գինը երբեմն արժենում է տասնամյակներ։ Իսկ երբ խելացի, հանգիստ, աշխատող մարդիկ տանը մնան, որոշումները կկայացնեն ամենաաղմկոտները։ Դու այս երկրի տերն ես, ոչ թե դիտորդը։ Արի, քարը փեշից կթափի։ 15 րոպե հատկացրու, գնանք ընտրատեղամաս։ Լայքը, սրտիկը, զարմանքը, ծիծաղը, զայրույթը էմոջի են եւ միայն Facebook-ում։ Իրական փոփոխության հնարավորությունն ընտրությունն է։ Եթե քեզ հետաքրքիր է, ասեմ, ինքս գնալու եմ ընտրության եւ թույլ չեմ տալու, որ վերարտադրվի մեր պետությունը խորտակող խմբակը։ Մնացածը դու որոշիր, դու գիտես քո անելիքը։